Լրատվական շաբաթն սկսում է մոլորակ լրատվականը, ֆորտունա եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Երևանում ուսանող լրացի երիտասարդները վերադարձել են ծաղկաձորյան երրորդյա հավաք հանգստից։ Սա պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությունն է, ավանդույթի համաձայն ակտիվ ընթացք ստացած ծաղկաձորյան երրորդյայի մանրամասները ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Հերթական ծաղկաձորյան երրորդյա հավաք հանգիստն այս անգամ լորեցիային ուսանողների համար, ովքեր կրթություն են ստանում Երևանում։ Ձմեռային զվարճանքների քաղաքում 200 երիտասարդները ավանդույթի համաձայն ոչ միայն զվարճանում են, նաև մասնակցում են ինտելեկտուալ խաղերի, ունենում են հանդիպումներ ավագ սերնդի ներկայացուցիչների հետ, անցկացվում են սպորտային և մշակութային միշակ միջոցառումներ։ Լորեցի երիտասարդներին համախմբված տեսնել այս ամենի նախաձեռնող ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գլխավոր նպատակն է։ Վերջինս համախմբվածության, նոր գաղափարներով հանդես գալու և լավ սովորելու կոչեր հնչեցնում է պարբերաբար, երբ հանդիպում է ուսանողների հետ։ 21-րդ դարում մարդու գլխավոր և առաջնային ձեռքբերումը պետք է լինի որակյալ կրթությունը, սա մնացած բոլոր հաջողությունների հիմքն է, այսօրվա երիտասարդը սա պետք է լավ գիտակցի։ Ժամանակը ճիշտ օգտագործեք և ասեցի, առաջի մեծ ուժը դա մարդու մտքի ուժն է։ Լուրջ ուշադրություն դարձրեք ուսմանը, շատ լուրջ։ Կյանքը պայթարա, մտքի չգունություն եթե դուք չունեցաք, աշխարհը տեսանելի չի լինելու ձեզ։ Այսօրվա ուսանողների համար գայթակղությունները և հիասթափությունները շատ են, բայց երբեք չպետք է հիասթափվել կամ գայթակղվել այն հասակակիցներից, ովքեր կամ պետական կամ ծնողների հնարավորություններն են դարձնում դրոշակ։ Երիտասարդը պետք է լինի ինքնուրույն և զինված գիտելիքով, պետք է պայքարել, հասնել հաջողությունների և թեմ ու թիկունք լինել միմյանց համար։ Հիշելով կարևորը, երիտասարդները իրենց խնդիրների հետ մենակ չեն ու այս ամենի մասին են վկայում այն բազմաթիվ նախաձեռնությունները, որոնք կյանքի են կոչվել Կարեն Կարապետյանի ջանքերով։ Նրանք, ովքեր խելացի են, թեկուզ փոքրից են սկսել, նա ծիծեռնակը ոնց է, բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհ այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր pedagogical հնարավորությունները կամ կոպիտ ասած papai mamai հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանգարց չնեղվեք, որ տան հնարավորությունները քիչ են։ Այդ հնարավորությունները ձեզ ստիպում է մտածել, մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Այս գաղափարախոսությունը համեմված երիտասարդների համար հետաքրքիր ու ուսանելի միջոցառումներով ծաղկաձորյան երրորդյա հավաք հանգստի մաս է կազմում։ Ուսանողները չեն ժխտում, միևնույն մարզից են, հաճախ նույն քաղաքից կամ թաղամասից, բայց նման շփման հնարավորություն չեն ունենում։ Առիթը պետք է նպատակային օգտագործել ու այսուհետևս առավել համախմբված լինել։ Միայն լավն եմ լսել, դրա համար փորձեցի անձամբ լինել ներկա ու ինչպես նշում էին մյուսները անցած տարիների փորձից, շատ լավ է ամեն ինչ կազմակերպված, կազմակերպիչները շատ ուշադիր, հոգատար, միջավայրը հիանալի, սա ուղղակի շատ լավ հնարավորություն է լորեցի երիտասարդների շփում հաստատելու, վերջապես իրար ճանաչելու և հետաքրքիր ժամանակ անցկացնելու համար։ Շատ հետաքրքիր անցնում էր առօրյան ու հավաքները ինձ թվում է շատ անհրաժեշտ են մեր երիտասարդության համար, շփվում են իրենց հետ նոր գիտելիքներ, ժամանց, մի քիչ կտրվում են առօրյա հոգսերից և շատ ողջունելի է նման քայլը պարոն Կարապետյանի կողմից և շնորհակալություն նրան այս ամենը կազմակերպելու համար։ Նախ ծանոթներ ենք ձեռք բերում շատ լավ, հանգստանում ենք, նոր ուժերով գնանք, լավ սովորենք։ Իմ կարծիքով նման հավաքները երիտասարդներին տալիս են մոտիվացիա նոր ավելի լավ եռանդով աշխատելու և սովորելու համար։ Երիտասարդների համար ես շատ մեծ բան է։ Նմանատիպ ծրագրերը շատ մեծ հնարավորություն են տալիս ընդգրկվելու և նոր փորձ շփման, փորձ ձեռք բերելու համար։
շատ գնահատելի է, հաջորդ կամ որ Կարեն Կարապետյանի այս քայլը, որ նա միշտ ուսանողներին եւ երիտասարդությանը ընձեռում է նման հնարավորություն, ավելի լայն շրջապատներ, ավելի լայն հորիզոններ տեսնելու մեր շփման մեջ։ Ճիշտ ասած, հույսերս ոչ թե արդարացվեցին, այլ գերազանցվեցին։ Մեծ հնարավորություն է տալիս քեզ առաջադիմելու մեր երիտասարդների ուժը միավորելու եւ խմբում աշխատելու համար։ Ձեր բերումները նույնպես շատ էին, թե գիտելիքների առումով եւ թե ամենակարևորը ընկերների առումով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ այս տարի ևս 200 լոռեցի երիտասարդ կմեկնի Ծաղկաձոր երրորդյա հանգստի, հունվարին էլ հավաքհանգիստ կկազմակերպվի Ջավախքի 200 ուսանողի համար։ Այսօրվա տվյալներով ծրագրից օգտվել է մոտ 3000 երիտասարդ, այս եւ բազմաթիվ այլ ծրագրերով Կարապետյանը նպատակ ունի նպաստել մեր երկրում մտավոր ներուժի կատարելագործմանը։ Սարգիս Գոքորյան, Գարմով Սիսյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ծաղկաձոր, Երևան։ Շարունակում ենք թողարկումը։ Խոշոր հրդեհ է տեղի ունեցել Լոռու մարզում 4 ընտանիք 17 անդամով, այդ թվում 7 օրական երեխա մնացել են առանց տանիքի, իսկ նորածին երեխային դժվարությամբ են դուրս բերել այրվող բնակարանից։ Ֆաչե Մատինյանն է պատմում։ Պանադորի Բաղրամյան պողոտայում բնակելի տնակային շինություն է այրվել, երկու բնակարան ամբողջությամբ մոխրացել է, ևս երկուսը հաջողվել է ազատել կրակի ջրաններից, սակայն դրանք ևս սպիտանության համար այլևս սպիտանի չեն։ Բնակիչները հասցրել են միայն նորածին երեխային դուրս բերել այրվող բնակարանից։ Դուրս եկանք, որ արդեն կրակ է գնում, այս անգամ էլ կրակը բռնվեց, չկարացին, որ հագցնենք։ Մենակ երեխի 7 օրական երեխի լուրկ են հասցրել ենք, հանել ենք ու էլ ոչ մի բան չեմ հիշում։ Լրիվ ինչ ունենք, գույքը, փաստաթղթերը, ոչ մի բան չենք կարողացե հանենք, շորերը, մենակ երեխի լուլկի մեջ ինչ եղելա դա ենք կարացե հանենք, երեխի լուլկի մեջ իր անկողինը, մի անգամ էլ ա եղել 2 տարի առաջ, դիմել ենք, գիտեն էլի, գրանցված ա, նորից բաժարնի ենք զանգել, եկել են, հանգցրել են այն ժամանակ, հասցրել են, այս անգամ բաժարնին չկարողացավ։ Հարևանը հավարկեց, որ բաժար ա։ Ու տենց մենակ երեխեքին մեկը 4 ամսի կանա ջերմության մեջ, գիշերը հիվանդ էր, մեկը 3 տարեկանա, էլ չասնե, որ մի շոր վերունեմ դուրս բերեմ, դուրս բերի, չգիտեմ ում մեքենային տարա նստացրի, ու տարան էլ չի, ում տանա, հարսը հետը չգիտեմ ում տանին հիմա։ Իր բարեկամները կան, նորից տունը վերանորոգեցին, նորից քանդեց, վառեց, աղբանոց սարքեց, թղթեր, կարդոն, այդ դրա վրա էր քնում։ Էնա վնասներն էնա, որ պատուհանը ջարդել են, կելածը դուրս գա, խալաձելի կա, մանա տպասնելով դուրս են գածել բաժանից։ Մի հատ հիվանդ աղջիկ կա, վառել ա իր տանը կրակը, որ տքանա, սառած չանքան չի։ Մի անգամ էլ արել է, բաժարն են ամեն ինչն եկել ա, էլի բերին դրին ժողովրդի կես տեղը, որ վառեց, այդքան բան։ Դե հիմա մենք չգիտենք, մենք էլ ենք շվարած մնացել, էլ խալաձելնիկն ընդեղա գցած, կոմպյուտրա բանասաղ ջարդածը տեղա լցրած, ոչ մի բան չկա, վերջն էլ մի տեղ չեն տալի, ասում են գնացեք երկու ամիս վարձակալեք, որտեղ վարձակալեն, ջանիդ մեռնեն, իսկ իրանք են, ասում են վեշերը տուն լցրեք, այս տունն արդեն վառվում ա, կրշին շիֆր չկա, որ վարձակալեցին, վեշերը տուն լցրին, պատուհան չկա, լրիվ ջարդած ա, մեկ է գիշերը մի երկու բան ա մնացել, գալի թանե տանեն։ Դեպքի վայրում աշխատել է փրկարական ծառայության 6 մարտական հաշվարկ, այժմ հերթապահությունը իրականացնում մեկը։ Լոռու մարզում փրկարարները 4 նման հրդերն են մարում, նախորդ դեպքերում ևս 4-ական ընտանիքներ մնացել էին առանց տանիքի։ Կատարել ենք հրդեհաշիժման աշխատանքներ, օպերատիվ աշխատանքների շնորհիվ կարողացել ենք լրիվ կրակը մեկուսացնել, այս պահին կատարվում են ուրեմն մարման աշխատանքներ հրդեհի, մենք կարողացել ենք ճիշտ կողնորոշենք հրդեհաշիժման ուղղությունները և կատարենք ճիշտ հրդեհաշիժում։ Մեքենաները ճիշտ տեղում կայանվել են և կատարվել է ճիշտ հրդեհաշիժման աշխատանքներ, ելնելով գուգարկի կոտեջների հրդեհի վերլուծությունից։ Հիմա օրակարգային է օնոթևան մնացած 4 ընտանիքին ժամանակավոր կացարանով ապահովելու խնդիրը, 17 մարտ այդ թվում 7 անչափահաս լուրի են սպասում։ Վանաձորի քաղաքապետն ասել է, որ համապատասխան հանձնարարական է տվել, խնդիրն օրվա ընթացքում կլուծվի։ Մեր աշխատակիցները զբաղված են այդ հարցով, արդեն լուծումը գտել ենք, որ 17 քաղաքացիներին ժամանակավոր կացարանով
կացարան տրամադրենք միջև հետագա հարցի լուծումը։ Հրդեհի հետևանքով դժվարացնել չկան, այդ ողբնականից դուրս բերված նորածինը ապահով վայր է տեղափոխվել։ Օրվա ավարտին տեղեկություն ստացանք, որ հրդեհի դժվարաց ընտանիքները ապահովվել են ժամանակավոր կացարաններով։ Վաշամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Լորի Ֆրանսիա համագործակցության ուղիները շարունակում են մնալ ուշադրության կենտրոնում։ Մարսպետ Արթուր Նալբանդյանի Ֆրանսիա կատարած այցից 1 ամիս անց հյուրընկալողները հյուրընկալել են մեր մարզում։ Հանդիպման մանրամասները առաջարկվող տասանյութում։ Բակալորի բարեկամությունը շարունակվում է փոխադարձ այցելությունները եւս Լորո Մարսպետ Արթուր Նալբանդյանն ընդունեց Ֆրանսիայի ՊԱԿ-ի ռեգիոնի խորհրդի падգամավոր ապակենտրոնացված համագործակցության մշտական հանձնաժողովի նախագահին, ՊԱԿ-ի ռեգիոնի ադմինիստրացիայի ապակենտրոնացված համագործակցության դեպարտամենտի ղեկավարին ու ծրագրերի ղեկավարին։ Հանդիպումը Լորո Մարսպետի Ֆրանսիա կատարած այցից հետո ֆրանսիացի գործընկերների պատասխանայցն էր Լորո Մարսպոն իրականացվել է հայ-ֆրանսիական ապակենտրոնացված համագործակցության համաժողովի շրջանակներում։ Արթուր Նալբանդյանը եւ Անիես Ռամպալը համաժողովի հայ-ֆրանսիական տարածքային ինքնակառավարման մարմինների ֆորումի համակարգողներն են։ Նկատյուն հայտնելով ընդունելության համար վերջինս ողջունեց Մարսպետի ՊԱԿ-ի հետ ቱրիզմի, ֆրանկոֆոնիա եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցելու նախաձեռնությունը։ Նա հատկապես ողջունեց Լորին Smart Mars հայտարարելու որոշումը։ Մարզի ղեկավարն իր հերթին ողջունելով ֆրանսիացի գործընկերների այցը Լորո Մարս վստահություն հայտնեց, որ կողմերը համատեղ աշխատանքների կազմակերպման ճիշտ ուղի գործակցության կարևոր ոլորտներ են ընտրել, որոնց իրականացումը կնպաստի երկու մարզերի զարգացմանը։ Մենք փորձենք մասնավոր սեկտորին ակտիվացնենք, որպեսզի մեր ֆրանսիացի բիզնեսմենների համար հնարություն ստեղծենք ռուսաստանյան շուկան եւ մեր շուկան օգտագործելու համար։ Այսինքն երեք կարևոր ուղություններով աշխատանքներ տարվում են եւ արդեն իսկ մասնագիտական զուտ մի քանի քննարկումներ կան, որ պետք է կայանան եւ համոզված եմ, որ մյուս տարվանից սկսած արդեն մեր հայ-ֆրանսիական համագործակցության նոր փուլ կսկսեն։ Օրվա երկրորդ կեսին հյուրերը եղան Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, շրջեցին շենքում ծանոթանալով կենտրոնի հագեցվածության ու հնարավորություններին։ Մենք իրոք տեսնում ենք շատ լավ համագործակցություն ապագայում, որովհետև բացի ձեր ունեցածը շենք շինություն, հնարավորություններ, այստեղ ամենակարևոր հարստությունը կա, դա մարդիկ են։ Մենք տեսանք իրականացված ծրագրեր, պատրաստակամություն, իսկ դա շատ կարևոր է մեր ընտրած ուղիներում համագործակցության լիարժեք արդյունքի հասնելու համար։ Լորի ՊԱԿ-ի գործակցության ոլորտները եւս տեղ են գտել 2017-2025 մարզի զարգացման ռազմավարական ծրագրում։ Իսկ հանդիպման ավարտին նախնական պայմանավորվածություն ձեռք բերվեց 2017 թվականի փետրվար ամսին Մարսպետի գլխավորության մարզի պատվիրակության Ֆրանսիայի ՊԱԿ-ի նահան կատարվելի կայցի վերաբերյալ համագործակցության համաձայնագիր ստորագրելու նպատակով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վեգա խանութ սրահի Վանաձորի մասնաճյուղում դեկտեմբերի 2-ը վերածվեց իսկական տոնի։ Սուպեր նոյեմբեր ակցիայի շրջանակներում հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին 99,000 դրամ եւ ավելի գնումներ կատարած 450 գնորդ մասնակցեց տոնական խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվեց Էլեկտրոլյուքս ընկերության կողմից տրամադրված 4 տաքացուցիչ, LG ապրանքանիշի սմարթֆոն, Berk ֆիրմայի հեռուստացույց, Devo ապրանքանիշի 2 փոշեկուլ եւ 2 միկրոալիքային վառարան։ Իսկ գլխավոր մրցանակը Mercedes Magnishi ավտոմեքենաներ։ Մեր կողմից մեկ նվեր լրացուցիչ տրվեց, դա ուղղակի աննախադեպ դեպք էր, երբ կարծացինք ազգանունը եւ շահողը շատ ուշ մոտեցավ եւ մենք իր նվերը հանձնել ենք արդեն ուրիշին, բայց անմիջապես որոշում ընդունվեց ընդառաջ գնալ եւ այդ նվերը նույնպես տրամադրել, այսինքն 12 նվեր խաղալ։ Գնել ենք մեծ սառնարան, հիմա էլ խաղարկության ենք եկել, հիմա նորից ուզում եմ էլի գնեմ, որ ամսի 8-ին էլ կամ խաղարկության։ Մենք դիլիջանից ենք, շատ մեծ հույսերով ենք եկել, մեր դիլիջանցիները միշտ շահում են։ Հեռախոս ենք գնել, սառնարան ենք գնել եւ միշտ ստեղից ենք օգտվել։ Գնեցին եւ մեզ կտրոն տվեցին, առաջարկեցին, որ մասնակցենք խաղարկությանը ավտոմեքենայի։ Հույս ունենք, որ կարող այև շահ։ Գնել եմ 2 ամիս առաջ Sony հեռուստացույց 300,000 արժողությամբ եւ կտրոնը տվել են։ Վեգայ Վանաձորի մասնաճյուղից գնումներ են կատարում ու շահում ոչ միայն վանաձորցիները, այլև հարակից քաղաքների ու մարզերի բնակիչները։ Գնել ենք Ծառնարան, Բերգ ընկերության կողմից դրամադրված բարձրորակ հեռուստացույց։ Եվ չէի սպասում, բայց շահեցի։ Լվացքի մեքենա եմ գնել Սպիտակից։ Նախքան դա էլ մի հատ հեռուստացույց եմ գնել։ Միշտ հավիրում ենք զույգերով։
Տակացուցիչ։ Ճիշտ ասած չէի սպասում, որ քշահեր։ Որտեղ ժողովրդն ենքան շատ են, որ եսին վրա հույս չէի դրել։ Իսկ սուպեր նոյեմբերի գլխավոր մրցանակի Մերսեդես ավտոմեքենայի երջանիկ տերը դարձավ Սպիտակի բնակչուհի Ռուզաննա Պետրոսյանը։ Պետրոսյան։ Ռուզաննա։ Ծերուրջայի։ Հեռուստացույց եմ գնել, շահեցինք մեքենան։ Ինչ որ մի բան մեջս կար, որ ուզում էի, չգիտեմ, ինձ թվում էր, որ պիտի շահեմ։ Վեգայում նախատոնական նվերներն ու ակցիաները, սակայն ասքանով չեն ավարտվում։ Դեկտեմբերի 1-ից Վեգայում սկսվել է ամանորյա մեծ վաճառք։ Դեկտեմբերի ակցիայի ընթացքում յուրաքանչյուր 25,000 դրամը գերազանցելու դեպքում գնորդները մասնակցում են սպրինտ ճեպընթացային խաղարկությանը, հենց գնման պահին։ Իսկ յուրաքանչյուր 99 գերազանցելու դեպքում ստանում են նաև մեքենայի խաղարկության կտրոն, որը կկայանա հունվարի 8-ին նույն վայրում նույն ժամը։ Այս ակցիայի շրջանակներում խաղարկվում են ոչ միայն արժեքավոր նվերներ, այլև 17 Mercedes Magnishi ավտոմեքենա։ Շտապ եք գնումներ կատարել Վեգայի ցանկացած մասնաճյուղից, գուցե հաջորդ երջանիկը հենց դուք եք։ Տաթև Ղազարյան, Արամ Գոգչյան, Միքերուստանգերություն։ Մեր լազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք կարող եք տեղեկանալ նաև եղանակային կանխատեսումներին։ Հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 6-ի գիշերը շրջանների մեծ մասում, 6-ից 3-ը հրաֆային շրջաններում սպասվում են տեղումներ։ Լեռնային և նախալեռնային շրջաններում ձյուն, քամին հրաֆարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյանարագությամբ, դեկտեմբերի 6-ից 3-ը օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 3 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկ մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ բավականին ցուրտ կլինի, հնարավոր է թաց ձյուն, նաև քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյանարագությամբ։ Ալավրդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, այստեղ տեղումներ կնկատվեն օրվա երկրորդ կեսին։ Սպիտակում գիշերը կդիտվի 12, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Տեղումներ կնկատվեն ձյան և ձնախառն անձրևի տեսքով։ Օրվա երկրորդ կեսին կնկատվի ջերմաստիճանի նվազում 1-ից 2 աստիճանով։ Ստեփանևանում գիշերը կդիտվի 7, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Ցերեկային ժամերին կդիտվեն տեղումներ ձյան տեսքով, կնկատվի ամպոմածություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ։ Մարզկենտրոնում սպասվում են տեղումներ երեկոյան ժամերին ձյան տեսքով։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 0 աստիճան։ Երևանում դեկտեմբերի 6-ից 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վեցի գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Բարձրադիր վայրերում թաց ձյուն, ցածրադիր գոտիներում ձնախառն անձրև։ Գիշերը կդիտվի մինչև 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։